Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման ապրիլի 24-ի իր ուղերձում չի օգտագործելու ցեղասպանություն բառը, հայտնում է Ամերիկայի հայդատի հանձնախումբը։ Հանձնախմբի ժամեր առաջ տարածած հաղորդագրության համաձայն, ԱՄՆ նախագահ Բարակ Օբամայի աշխատակազմի ղեկավար Դենիս Մակդոնահը և ազգային անվտանգության հարցերով օգնականի տեղակալ Բեն Ռոցը հայ համայնքի ներկայացուցիչների հետ Սպիտակ տանը տեղի ունեցած հանդիպման ժամանակ հաստատել են, որ նախագահ Օբաման որոշել է ապրիլի 24-ի ուղերձում չճանաչել հայոց ցեղասպանությունը։ Նախագահ Օբամայի Թուրքիայի առջև նահանջը ազգային խայտառակություն է, ավելի պարզ դավաճանություն, ճշմարտությանն ու վստահությանը, հայտարարել է Ամերիկայի հայդատի հանձնախմբի ատենապետ Քեն Խաչիկյանը։ Հանձնախումբը մինչդեռ հիշեցնում է, մինչ նախագահի պաշտոնը ստանձնելը Օբաման խոստացել էր ճանաչել հայոց ցեղասպանության փաստը։ Ամերիկայի հայդատի հանձնախումբը մեջբերել է Բարակ Օբամայի 2008 թվականի հունվարի 19-ի հայտարարությունը։ Փաստերը անժխտելի են։ Երերուն է այն քաղաքականությունը, որը ստիպում է դիվանագետներին խեղաթյուրել պատմական փաստերը, որպես սենատոր ես վճռականորեն սատարում եմ հայոց ցեղասպանության մասին բանաձևը և որպես նախագահ կճանաչեմ հայոց ցեղասպանությունը։ Միաժամանակ այսօր առավոտյան հայտնի դարձավ, որ Մեծ Եղեռնի 100-ամյակին նվիրված ու Երևանում ապրիլի 24-ին կայանալիք միջոցառումներին Միացյալ Նահանգները ներկայացված է լինելու նախագահական պատվիրակությամբ։ Այսօր նախագահ Օբաման հայտարարեց, որ 2015 թվականի ապրիլի 24-ին Հայաստանի Հանրապետությունում 1915 թվականի իրադարձությունների 100-ամյակի ոգեկոչման միջոցառումներին կմասնակցի նախագահական պատվիրակություն, ԱՄՆ գլխավոր գանձապետ ֆինանսների նախարար Ջեյկոբ Լյուի գլխավորությամբ, կարդում ենք Սպիտակ տան հաղորդագրությունում։ Ամերիկյան պատվիրակության կազմում են լինելու նաև ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամներ Ջեքի Կանչելյան Սպայերը, Ֆրենկ Պալոնը, Աննա Էշուն, Դեյվ Թրոթը և Հայաստանում ԱՄՆ-ի դեսպան Ռիչարդ Միլզը։ Հայաստանի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Արտակ Զաքարյանը այսօր ազատության է զրույցում անդրադառնալով Սպիտակ տան որոշմանը, նախագահ Օբամայի ապրիլի 24-ի ուղերձում չօգտագործել ցեղասպանություն բառը, ասաց. 2015 թվականով ոչինչ չի ավարտվում, պայքարը հայոց ցեղասպանության փաստի ճանաչման համար շարունակվելու է։ Այնուամենայնիվ Միացյալ Նահանգները ևս բարձր մակարդակով ներկայացված է, և մենք ավելի շատ ակնկալում ենք Միացյալ Նահանգներից ճանաչում և դատապարտում հայոց ցեղասպանության, և շատ ցանկալի կլիներ, որ այդ գործընթացը չուշանա։ Վստահ եմ, որ վաղ թե ուշ Միացյալ Նահանգները պաշտոնապես կճանաչի ու կդատապարտի հայոց ցեղասպանությունը, եզրափակեց Զաքարյանը։ Հոյդա բյուրոյի հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավար Կիրո Մանոյանը ասաց, Օբաման դեռևս 2 տարի պաշտոնավարելու է ԱՄՆ նախագահի աթոռին և տեսնենք, այլ առիթներ արդյոք չի օգտագործի ճանաչելու ցեղասպանության փաստը։ Անդրադառնալով Օբամայի վարչակազմի բարձրաստիճան ներկայացուցիչների ու Ամերիկայի հայդատի հանձնախմբի ղեկավարության հանդիպմանը, դաշնակցական գործիչը նշեց. Խոսել են ապրիլի 24-ի մասին, խոսել են, որ ինքը չի ասելու, բայց դա չի նշանակում, որ իրենք ակտիվորեն աշխատելու են դեմ, որպեսի Միացյալ Նահանգների կառավարության դարբեր թևեր նաև չասեն։ Զին ես չեմ կարծում, որ այս տարի այդ ջիգը կա, բայց կոնե իմ դպավորությունը դա է, որ այսինքն իրենք շատ չեն խոչընդոտի, որ ներկայացուցիչների պալատը հարցը պետք եղած ձևով քննարկի և որոշում կայացնի։